Ճանաչեն հայրենական տեղարտադրությունը, շնորհանդես միջոցառման նպատակն են դարձակել հանրային իրազեկությունը հայկական տեղարտադրության վերաբերյալ եւ բարձրացնել վստահությունը հայրենական արտադրողների նկատմամբ։ Միջոցառման տասկում ներկայացվեցին հայրենական տեղարտադրության առավելությունները, որոնք են մշտական վերահսկելիությունը, երաշխավորված որակը, գնային մարդչելիությունը եւ արտադրող սպառող անմիջական կապի առկայությունը։ Շիրակի մարզի եւ Գյումրու առողջապահության ոլորտի մասնագետների հետ զրույց հանդիպումը հայկական տեղարտադրության ներկա իրավիճակի եւ զարգացման հեռանկարների, նվաճումների եւ մարտահրավերների քննարկման նպատակ ուներ։ Ըստ տեղարտադրողների, հայկական արտադրության դեղորայքները ոչնչով չեն զիջում շուկայում առկայել երկրների արտադրության դեղորայքներին։ Նրանց խոսքերով արտադրված բոլոր դեղերը համապատասխանում են նախատեսված ստանդարտներին։ Դեղարտադրողները որթե գրել են Եվրոմիության պատշաճ արտադրական գործունեության ստանդարտները ներդնելու ուղղությամբ, այդ ուղղությամբ կատարվում են աշխատանքներ եւ դեղարտադրողների կողմից եւ կառավարության կողմից, դա օրենսդրորեն հաստատելու, եւ դեղարտադրողները արտադրանքը արդեն որպես պակ, այսպես է կոչվում, պատշաճ արտադրական գործունեությամբ հավաստագրվելու եւ որ հնարավորություն կտա մրցունակ լինել եւ ներքին շուկայում ներմուծվող դեղերի նկատմամբ և մրցունակ արտաքին շուկա արտահանելու ուղղությամբ։ Հայաստանում դեղեր արտադրվում է 1992 թվականից։ 2010 թվականի դրությամբ Հայաստանում գրանցված է հայրենական արտադրության շուրջ 300 անվանում դեղ։ Հիմնական նպատակը մեր հայրենական դեղարտադրության փոխարինել թանկարժեք արտասահմանյան դեղերը տեղական արտադրության ավելի մատչելի, բայց որակյալ դեղերով։ Այսօրվա մեր հաջողությունները հայրենական արտադրության կախված են ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում սպառման հետ, հաջող սպառման հետ, հայկական արտադրության դեղերի, այլ նաև արտահանումների հետ։ Կառավարությունը, պետությունը իր արջև նպատակ է դրել ռազմավարական խնդիր, որ հայրենական դեղարտադրության տոկոսային, այսպես ասած, ծավալը, հարաբերակցությունը հայրենիքում նվազագույնը հասցվի 20%-ից 40%, որպես հանրապետության երկրի ռազմավարական անվտանգություն։ Հայաստանում արդեն կարգավորվում է ժամկետանց դեղերի ոչնչացման խնդիրը, կա հատուկ կազմակերպություն, որը զբաղվում է այդ հարցի կարգավորմամբ։ Լուսնե Պողոսյան, Արագ Յուրեղյան, Ազդարար։